Շարունակում ենք մրցույթային երրորդ համերգը եւ երկրորդ զույգը։ Ձինա եւ Ալեն Բեմադրիչ, Գևորգ Մարկոսյան, ռումբա։ Պատմեմ։ Նախա համերգը մենք բարինք կնչուական։ Հա, կնչուական բան։ Եվ ես չէի պատկերացնի գա Երևան ու կնչուական բարեմ, բայց շատ լավ ստացեց, ժյուրիները շատ սրեցին, բոլորին ասին, որ շատ լավ կնչու պարեցի, Լոս Անջելես կերպարի մեջ է, հա։ Այնտեղ է Լոս Անջելեսի իմ ընկերները ընտանիքը, ասին, որ գնացի, դա շատ լավ ցիգանս կերպարում։ Շո շատ լավ անցավ ինձ համար, կարծում եմ Ձինան էլ շատ սիրեց։ Իմ համար է շատ լավ անցավ։ Չենք պարում, պարում ենք ռումբա։ Ռումբա։ Սիրո պար։ Շատ, սեքսի պար։ Երկի հետ շատ կապ ունի մեր պարը։ Հա։ Հեշ չի, կարամ ասեմ, ռումբա պարը հեշ չեր։ Լավ սիրուն, պարզեշկեք կան, որ արգին դժվար ընգել, հելել, էլի արել։ Եվ մեր դասատուն Գևորգ Մարկոսյանը շատ-շատ օգնել է մեզ։ Այդեն շատ շնորհակալ ենք։ Մաձերսկի ժամանակ այն մի ձերքդ բան առնում, այն էլ հավաքի, երկրորդն էլ հավաքի։ Այսպես մնում է դուրս։ Երկրորդ Մաձերսկեն որ անում ես, փոխում ես, չէ՞։ Թեկուս, հա։ Այդ դրա ժամ, այդ ձերը հավաքի, հավաքի մեջքին, մեջքին, այդպես, ահա, ահա։ Շատ հարմար, ավելի հարմար է։ Այսինքն, սենց այդ։ Սենց ավելի հարմար։ Դեր, հա։ Շատ հարմար։ Գնայք, որ շատ սիրուն բառա։ Շատ ենք հավանել ու մեծ հաճույքով, մեծ հոգով եւ սրտով բարելու ենք։ Ալենի եւ Զինայի հետ բավարարի անգամ։ Բայց շատ հեշտ է իրենց հետ աշխատելը, քանի որ իրենց ընկել է ռումբա, երկուսն էլ բարել են ռումբա, գիտեն խարակտերը, բարի, գիտեն քալերի տեխնիկան, շատ հեշտ է բեմադրություն անել։ Հանդիսատեսին սպասում է շատ հուզիչ ու գեղեցիկ բար։ The best things begin. This time is different. It's all because of you. It's better than it's ever been. 'Cause we can talk it through. My favorite line was, can I call you sometime? It's all you had to say to take my breath away. Շատ լավ եք բարում, է։ Եկի չուզվամ։ Երջի պավոր։ Շարունակում ենք։ Եվ սկսենք, խնդրեմ, Նայրայից։ Ինչ կասեք։ Ոյ, մեր այս գերեցիկ զույգի մասին։ Շատ ափսոսացի, որ երևի ինչ-որ ռեգլամենտ կա պարերի համար, հա, իմ համար քիչ էր։ Սենց շատ շուտ ավարտվեց այս գեղեցիկ պարը, ես ուզում եմ, որ դաղրիչ հիմա ծապահարի Գևորգ Մարկոսյանին, անպայման շատ գեղեցիկ, անչափ գեղեցիկ բեմադրություն էր, և չգիտեմ, Ձյանչկա, նենց գրացիոզներ դու, շատ, չգիտեմ, սենց այդ կանացի լինելը, երևի սենց դու իսկապես ծնվել ես,
դրա համար, որ լինես բեմում, որ պարես, և հատկապես, եթե կողքդ այդպիսի տղամարդ կա, որ դու բոլոր պարտեշկաների մեջ դու այդքան վստահ ես քո պարտնյորի վրա, որ մի վարկյան չէի մտածում, ինչ կլինի քո հետ։ Դու ասել, որ պարտնյորը Կալիֆորնիայից ան, այրաջա, թղիտո։ Շնորհակալ եմ, իսկապես, հրաշք էր, հրաշք։ Շնորհակալություն ջերմ խոսքերի համար, խնդրեմ Վարդուին։ Սպորտային պարերում գնահատման հիմնական չափանիշներն են հավասարակշռությունը, երաժշտականությունը և այլն։ Պարը շատ գեղեցիկ էր, ռումբա, սիրո պար։ Մի փոքր հավասարակշռությունից էինք դուրս գալիս, այսինքն նույն կուկարաչայի ժամանակ միջանկյալ էին դիրքերը, պետք էր հստակ ոտքից ոտք տեղափոխվել։ Այնուամենայնիվ ռումբան սիրո պար է, մենք տեսանք կանացի գեղեցիկ կատարում և առնական տղամարդու փոխհարաբերությունները զույգում, դուք հաղթահարեցիք այն։ Շնորհակալություն Վարդուի, Ժակլին, խնդրեմ, լսում ենք ձեզ։ Համամիտ եմ իմ կոլեգաների հետ, ինձ ես զույգը շատ է դուր գալի, ես, ես գիտեմ, դրա մասին, ինչ կարող եմ ավելացնել, մի քիչ հուզված էիր ալեն էսօր, հուզված էիր էսօր, երևում էր դա։ Շատ։ Երևում էր, բայց ռուսերեն ասեմ, մորի էմոցի, որով հետև հայրեն տենց չկա բարակապակցություն, սեր, ես տես արում բայի մեջ, ապրեք։ Սկամենա կարևոր ենց դա է, սերը մենք նկատեցինք, Ռուդոլֆ, խնդրեմ։ Ես նույնպես ուզում եմ շնորհավորեմ խորեոգրաֆին, որը հրաշալի պար է ստեղծել, իհարկե ես մեծ հաճույք ստացա ձեր պարից, որտև իհարկե չնայած այն փոքր, ասենք այդ հավասարակշռության պրոբլեմից բացի, պարը ինքը այնքան ներդաշնակ էր, ու ինչն է ուրախալի, որ պարից պար, այսինքն փուլից փուլ, դու դառնում եք զույգ, և այդ զույգը հաճույք է պատճառում, արդեն ձեր այդ հաճույքը փոխանցվում է մեզ ու գնում է վերև ու դառնում է արվեստ։ Ալեն, դու ինչն էր լավ, որ դու կարողացար ներկայացնել քո, ասենք, պարտներին։ Դինան այնքան գեղեցիկ է շարժում, այնքան կանացի է, որ բաներ ուղղակի հաճույք էինք ստանում։ Եվ ես կուզեմ, որ դու կշարունակեք ես ձեր վերելքը, վերելքը, վերելքը և ով գիտի։ Շնորհավորում ե Դե ինչ համոզված են, որ նրանց պարը, եթե դիտեին Բրայան Ադամս և Բարբարա Սթրեյզենդը, ապակաս են, որ Հայլին երկու կողմ ունի։ Սիլեր ուստայի տողներ, շոյավարտից անմիջապես հետո կվիարկեք այս զույքի օգտին, նրանց հերթական համարն է, 0-2, ճանապարհում ենք, Դինա և Ալեն։ Պարի թե կարող ես նախագիս նշանթի եթերում, շահունակում ենք այս պային դիմավորեք շով ծրագրի հաջորդ զույքին։ Բեմադրիչ, Աննա Կարապետյան, Էլիզա և Աղվան։ Ջազ, մանի, մանի, մանի։ Ինչ մասնացին եմ ես նանխթին նոր եմ մացև, որ եսի լավ բան է, ասում են լավ զենք էլի սրանով, եսի մեծ բան է էլի որ մաս, ասում են ամենակարևոր բաներից մեկնա դասականի մեջ, հետ լավա, շատ ուրախ եմ։ Էլիզա և Աղվան։ Ես շապատ մենք երկավ դիսպասենք միջև մեր հերթներ ու մենք մեր պատասխանը ստացանք անցել ենք, թե չէ, այդ մի քիչ սենց